Հիմա պետք է ժամը 15:00-ին Ո՞վ ա ասում։ Ծանուցագիրը մեր ներկայացնում։ Չեմ ընդունում այդ ծանուցագիրը։ Չեմ ընդունում։ Հիմա պետք է հանձնել Ահա, բայց չենք հանձնում։ բանալիները, ձեր գործն է։ Այո։ Ես ուղղակի ասում եմ ձեզ, որպեսզի Լսել ենք, չենք ընդունում, ոչ մի բանի պարտավորություններ չունենք։ Եւ պետք է նաեւ մյուս բոլոր ձեր քահանայական պարտականությունները, Այո։ որ Քահանայական պարտականությունը, այո։ Քահանա լինելը։ Ես հիմա էլ քահանա եմ։ Եվ կարգալուծության մասին դուք Ո՞վ է ինձ կարգալույծ արել։ Ես այդ մասին չեմ ուզում։ Կարգապահական մարմինը ոչ բոլոր անդամներն են անգամ։ Մի ընդհատեք ինձ։ Այո։ Խնդրում եմ, մի ընդհատեք ինձ։ Դուք որպես քահանա այլևս Հայր Շնորհք, եթե կարելի է մի քիչ բարձր, որպեսզի մարդիկ որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն այո, խորանի վրա, այո, ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Հայր Շնորհք, ո՞վ է սա ձեզ ասել, որ ինձ փոխանցեք։ Հարսնեվորներ, գնացեք ձեր հարսանիքին, Ո՞վ է սա ձեզ, ոչ մեկ չի գնում ստեղ։ Ո՞վ է սա ասել, որ ինձ փոխանցեք։ Եղբայր, ի՞նչ է նշանակում ով է ասել։ Հա, ես հարց եմ տալիս Ես փոխանցում եմ։ Ո՞ւմ ասածն եք փոխանցում։ Ասեցի, չէ։ Դիվանատան։ Ես ասեմ չեմ ընդունում սա։ Ով տվել է, տարեք հետ տվեք իրեն։ Դե մի դուք հիմա գնացեք իմ խոսքը իրենց փոխանցեք։ Չեմ ընդունում։ Դուք հարգեք։ Հարգեք։ Ես այդ կառույցը չեմ հարգում, ով որ այս թուղթը ուղարկել է։ Մենք վերջացրեցինք մեր խոսակցությունը։ Դե որ վերջացրեցինք, գնացեք այստեղից։ Սպառնում եք դուք օծյալ քահանային։ Բա ինձ ո՞վ է սպառնում, որ պետք է ստեղից։ Ես էլ եմ օծված։ Իմ օծումը ո՞վ է վերցրել։ Կներեք, իմ օծումը։ Քահանաներին հարց եմ տալիս։ Իմ օծումը ո՞վ է վերցրել։ Իմ ով որ տվել է ձեզ օծումը, իրավունք ունի։ Ես ձեզ ասում եմ, ցավը տամ։ Էլ ինչ որ իրանք ասացին, մենք անպայման արի, արի, Աստծո եկել եմ, ով կարա արգելի, որ ես գամ գնամ։ Բայց հիմա ուզում եք մյուս կարոտարկվի։ Պարոն Ազատրյանը, դուք պատերազմ եք հայտարարում եկեղեցու դեմ այս վարքագծով։ Ուրիշ բաներ մի խոսացեք, դավայ գնացեք ստեղից սաղանել։ Դավայ։ Հանգիստ։ Մենք վաղուց հետո Այո, եկեղեցու դեմ պատերազմ եք հայտարարում։ Իսկ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը Աստծո դեմ պատերազմ է հայտարարում։ Դուք Աստված եք ձեզ համարում։ Ոչ, ես Աստծո ծառա եմ ինձ համարում։ Դուք սադրիչներին ինչու եք հրավիրել։ Ովքեր են սադրիչները։ Ուզում եք ասեք, այս մարդիկ սադրիչ են։ Նույնիսկ մեր Այս մարդիկ սադրիչ են։ Իսկ ո՞վ է այստեղի միակ սադրիչը։ Այստեղի միակ սադրիչը։ Հանգստացեք, հանգստացեք։ Դուք քրիստոնյա եք, Ձեր, ձեր, Մի գոռացեք, դուք ձեզ կարող եմ չլսել։ Պարոն Ասատրյան, հնարավոր է դուք հետո Արի դու մերն ես սպորտ ունենում։ Դու գնա մեր տեր հայրը։ Գնացեք։ Որտեղ կուզեք ընդ վազեք։ Հելա դու եկած, Յանի Արդարյան ես էլ մեղավորն է։ Կաթողիկոսը չի կարա կին ու երեխեք ունենա։ Կաթողիկոսը չի կարա կին ու երեխեք ունենա։ Ունի, նկարները ունեմ, ապրելու տեղ ունեմ։ Դե կտենաս, դե կտենաս։ Կաթողիկոսը չի կարա ամուսնական կյանքով ապրի, դե գնացեք։ Պարոն Ասատրյան, ձեզ աղանդավորներ են Ամուսնացած երեխեք ունի, դե գնացեք։ Կարգալույծ եղած կաթողիկոսը չի կարա։